Ինչպես հասկացաք, ընկեր Սարոն մեր ճամբարը վերածել էր հյուսիսային Կորեայի։ Եվ ինքն իրեն զգում էր ինչպես Կիմ Չեն Ինը։ Նա ստիպում էր, որպեսզի բոլոր ճամբարականները ենթարկվեն իր հրամաններին և կատարեն իր սավեշտալի ցանկությունները։ Խարգելի, կոպուտ, թեղին, կորմիր, կոնաս, ճժեր և ճժուխիներ, հուշադիր ինձ է կլսեք, այսօր մեծ կանչելի ճամբարում լողի մրցույթ է կայանելու, ոչ պատճառով, հեմենեն մեր ու մանուկ, մենձիս պուչուր, սա քաչալեն են, այդ կնշանակի ճողոտ, մեկին չտերեմ խոմ ազիրով մտնի հիտա բասի իրեն։ Ներողություն, իսկ դա աղջիկներին էլ է վերաբերում։ Հավներ, խաբերի մալ, հնչ աղջկերքն մաշուն են, ուրեմն սենց, հովոր խողթի մկասույն հրամանըն կպատաշվի օրենքի տարին խամապատասխան, մեկ վել ճաժերը չեն վախենա, բայց ինքն նակազատակերնի։ Փարք Սարոյին։ Ուրա, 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 ուրա։ Կներեք, սխալ ձևակերպեցի, ընկեր Սարոն ավելի շատ հիշեցնում էր Քաջ Նազարին, ու թե ինչքան էր այս խեղ կատակությունը շարունակվելու, ոչ ոք չգիտեր։ Դեպի ճամբար։ Մերոպե, ընկերանուշ, խոց ստորագրեմ։ Կե կորեմ էր մոմենտով եմ կանչ է, գիտանաս։ Սենց ես ուջում։ Մե բուն ուրեմ են թորմը ընգերանուշի դեմը, միուս բուն թորմը իմ դեմըն։ Ոբրես դուքի ճոն հմել գնո գրըն կոխո թոնիրը։ Միշ կարեսոտ բորշի օրը։ Ես եմ ես ճամբարի մոսեսը, ես եմ հերգել ճամբարը, իմ ալասում եմ տենցել օրա։ Գնա շուտ գարըն կոխի թոնիրը, թե չէ գան քեզի գորովի կանայի։ Լտոտ, հնգեր ամիշ, շատ կորևոր մոմենտով եմ ձեզի կանչեն։ Ոնց ուրոսմ են ես նախագան մարդեմ, ու արդեն դժվոր ամենակով ղեկավարել, գիտես, ինձ ոչ ձերապետ, կոգնող ուժապետք, ինձ կնիգո պետք, դրամար ուզում եմ կե պաշտոն առաջարկեմ։ Ինչ պաշտոն։ Դու եսօրվանից դարնում ես ճամբարի առաջին տիկինը։ Ինչ։ Խո, Սարի բեկ Ֆրունզովիչն, մի խոսքով դու դարնում ես իմ կնիկ։ Սարի բեկ Ֆրունզովիչ, ինչ եղկելին ես, դուք այս պժգալի առաջարկի համար դեռ գանվելու ես արդարության խաչին, ցտեսություն, գարշակուն։ Ահ, ինձ որ սիրում բարերով ակը միրավորի, մորդ ուզում խով իրավորվի ավա։ Սահլո ջան, դավար դու ստորագրան նախագահի։ Ավլել է հասկացանք, ծառի տերև մաքրել է որն է։ Սա դու չես ասկանում, մենք պետք է սպասենք մինչև ընկեր Կորյունը գա, թե չէ ես մեր նոր բռնակալը ընդհանրապես ադեկվատ չի։ Իհարկե ադեկվատ չի, եթե ադեկվատ լիներ ինձ ամբողջ օրը չէր երկացնի, այն էլ սպիտակցի Հայկո։ Երեխեք ջան, եթե աղբ ունեք թափելու, նցրեք ես դույլի մեջ, տանեմ թափեմ, քանի էլ պինգվինը չի եկել։ Պինգվին նովը։ Սարոն, չեք տեսել ոնց է քայլում։ Սաղապ գրեք ինչ գործ ունի մեր ջոկատի աղջիկների հետ։ Մեզնից ինչ ես հարցնում, գրա իրանից էլ հարցրու, մարդ ես, կարող աչքա դրել մեր ուզած աղջիկներից մեկի վրա։ Սյով ոչ մի բան էլ պետք չի հարցնել, ինքը նախորդ տարիներից ճանաչում է այդ աղջիկների, նորմալ է, որ շփվում են։ Նորմալ չի։
Ապեր, դու որտեղ ես տեսել, որ առյուծը թռչունի հետ շփվի։ Ինչ գործ ունես մեր աղջիկների հետ, այ բազ է։ Մի հատ բարերը չափավորի։ Այդ աղջիկների հերն ես, թե մեծ աղբերը, որ դեմս էլ ալքել քեզ դնում։ Ոչ հերն եմ, ոչ էլ մեծ աղբերը։ Ուզող տղա եմ։ Մենակ չասես, որ Էլինանա դուրդ գալիս, որովհետև ես եմ Էլինային ուզում։ Յո, ես ինձ զուգադիպությունա։ Բա մեր մանչն էլ ա ուզում։ Այդ շատ քիչ ա։ Ուրեմն չես մոտենա այդ աղջկան այնքան ժամանակ, միչև ես իմ հարցերը կպարզեմ։ Եթե չստացվի, այդ ժամանակ քո հերթն է։ Այդ աղջիկը քեզ չի ուզելու։ Որտեղից իմացար։ Որովհետև աղջիկները չեն սիրում ջարդածքթով ու թափած ատամներով տղեկին։ Ստոպ։ Ես ինչ եք անում։ Ես ձեզ չեմ ասել աբգարից հեռու կմնաք։ Ունա որ օցա, կատաղա շունա, ինչա որ հեռու մնանք։ Չէ, թանգարանային նմուշա, որ մոտիկ գնաք սիգնալիզացիան կմիանա ու երեքիդ կփռեմ ասֆալտի։ Լավ, լավ, տղեկ ջան, եկեք գնանք, քանի չի միացել, եկեք, եկեք։ Արշակ, ես քեզ չեմ ասել իմ գործերը ինչ խառնվես։ Ես իմ հարցերը կարամ լուծեմ։ Տեսա ոնց էի լուծում։ Մի քիչ էլ ուշկա են աղջիկները քո ատամներն էլ էին ավլելու։ Հա, պետա ջան, դա լսո, մետ ասեր կուխատ թոսը Սամսուն հերախոսկո։ Հա, հա, պելոնք եկան լրենո, դա զրո կիլոմետր խոսացատ։ Հա, շուտ պետի խուրդը բիետի ախվել։ Հեղով, հեղով, հա, ասում եմ, կսպոսեմ զանգիտ։ Դավայ, դավայ։ Ուա, Արարա ջան, ուրիշ վաղ ծեծելու հմար, ուշկը դեթը ման չի մի դուրն չես ծեծում նոր մտնես։ Ես ոնց որ որդեն տնորերն եմ, դու իմ ենթական, են չի ետ, սու բարդին վավշան ճագիր էլի էտ մոմենտ եմ բա։ Սարո, ամբողջ ճամբրը քեզանից է խոսում, ես ինչ բռնապետական պահվածքա, նոր քիչ առաջ ընկեր Անուշը ասեց, որ քեզ շատ լկտի ես պահել։ Լավ եմ արե, ես եմ ես ճամբարի գյուղապետան, ես եմ որոշեմ ինչ պետք է անեմ։ Հիմա լուզեմ տենցը կոնեմ, հեղով, ոսեմ ավելին։ Ինչի ավելին, պերյամոյ չէ։ Ես տնորեն, դու իմ ենթակա։ Բարե դա ջան, սիրտես ծիրանա ուզեմ, հել ծորից բերկուխը ծիրան խաղա բերուտեմ։ Լավ ես մտածել։ Հա։ Կանոնները հետևյալն են։ 5 միավոր կստանային ջոկատը, ով քարով կխփի եւ ծառի վրայից կգցի այս պճղովի դեղցին։ Ճշեր, ընկեր Արարատը մի լսեք, դուք ինձ ի՞նչ կոչեք։ Ովար ընկեր Արարատը զարդի տոսը ոսկի միավորին կամեց, դավաճա, դա դավաճա։ Սկսում ենք արձիվներից։ Ոայ, ոգնեցեք, ովար թիտե, յախել, Ընկեր Սարոն ակամայից հիշեցնում էր Քաջ Նազարին, ով վագրից փախել էր և ծառը բարձրացել։ Այս իրավիճակում նրանք կարող էին օգնել միայն իրաղովքները, որոնք շատ շուտ տեղացան։ Ինչ է կատարվում ստեղ, ընկեր Մասիս։ Ընկեր Կորյուն, այս կկոն իրեն խորամանկ աղվեսի տեղ էր դրել, իսկ մեզ կկվի։ Եկել ասում է, այս ծառն իմն է, այս սարն իմն է, այս ճամբարն իմն է։ Մի խոսքով եկել էր այս ճամբարին տիրան արթակուն։ Յաս։ Դեպի ճամբար։ Ես ինչ ես անում այ հիմար կկո։ Մխոտ զադնի դիր ու այս ենց, կոնում սորա բան եմ ասում։ Գինոս ես ճամբարեն վապշե որ գոյություն ունի իմ շնուրի բա։ Հետ արդեն գիտեմ ասել եմ։ Բայց այդ չի նշանակում, որ մանկապարտեզից մի անգամից բանակ գնացած մարդը կարա ճամբար ղեկավարի։ Ես ինչա։ Ուի։ Ես ես խեջ, սպորտային պարոգայո։ Առողջ ապրելակերպի խմորան, այի։ Ոյս ես պահմես, չես խմում։ Պահմես, օրինակ ես քե ու բոլոր հայ տղամարդկանց խորհուրդ եմ տալի, ու ամեն առավոտ, ու ամեն երեկո, մեկ քոնի անգամ զբաղվել սպորտով, որ մարդական ուղակին տեղն ընդնի դուխը։ Վույոման աման, վույոման, թոքավելին է լուզդոբան, կեր խմի սարը ջան, ճամբարը… Ստոպ! Գնա զբաղվի գործով, ոտ շուտ արա։ Անցի, ու սրանից հետո ամեն մեկ իրը գործով պետք է զբաղվի։
տղեկ պետքա մի բան անենք ապգարին հերացնեն ճամբարից։ Ինք հիմա մոտ շատ վտանգավոր կոնկուրենտ է։ Մանջան ինչի դու քո ուժերի վրա վստա չես։ Ինչի մտածում ես ապգարը ձեռից է տանելու է Էլինային։ Շահամացույց է ինչա ձեռից է ստանի։ Ուղղակի իր շանսերը ավելի մեծ է։ Ես ուզում եմ իրան արանքից անեմ։ Աղբերս այսօր լողի մրցույթն է։ Միատնեն են սիրում բան ենք կազմակերպում, որ ընկեր Կորյունը իր ձեռով ֆուկ անում ապգարիկին։ Քեզ էլ մնում է երկու հատ քալձիով։ Ու թագուին քոնն է։ Զույգ եք կազմում, դառնում եք բլոտ ու ռեբլոտը։ Լավ, ճիշտ լասա ինչ ես մտածել։ Եկեք, եկեք գասը։ Բա հիմա ինչ անեմ, Լյուդվիգ ջան։ Հիմա նա ինչ ես անում։ Գնում ես Բոյարսկոյի Բուսայովի մոտ, բերում ես 4 գիտան լցնում ես մեջը։ Վրեն ավելացնում ես ուրեմը աղ, բրինց ու ջուր, ու կաբարի չպանից ու ենքան երա դարնաշինը։ Բայց համով կլինի։ Սամուխին էդ յուղով ինչ էլ սարքես համով անելի։ Ինչ ասմ եմ մորան։ Հետ ինչ ես այդքան մտածում։ Ես մի հատ լավ ռեցեպտ եմ մտածել։ Կոչվում է ֆոլորուլակով ճաշ։ Ճիշտ է, մի քիչ երկար է եփվելու։ Արա, բայց գիտես վերջում ոնց եմ վայելելու Սամուհի։ Հետ ի վերջացնում մի հատ գնա սիրում նասը Լուդվիգը լավ չի, շուտ արի։ Ինչի՞։ Որովհետև այդ ռեցեպտի մի մասը սիրումն է կազմում։ Գնա, գնա շուտ արի։ Ես ջրից վախում եմ։ Նարեք ես քո այս բուրգերը։ Ես էլ քո կոթոտը Հարոն։ Դես դոպինգն էլ ինձ։ Ես ամենում ես պաղպաղակը քեզ ես վերցրել։ Դե ես սպորտսմեն եմ ու ես էն միակ դոպինգն է, որից կարելի է։ Տղերք, նոր դրսի զուգարանում էի ու պատահական լսեցի, թե ոնց էր Էրիկ Ստրիոն որոշում լողի մրցույթին ապգարի գլխին մի բան սարքեն։ Լավ է Լիսակո, գոնե նենց սուտ ասեր, որ թագավորությանս կեսը քեզ տայի։ Հլասը ոնց ես լսել։ Իրանք դուրս էին, ես էլ զուգարանի պատուհանից լսել եմ։ Իրանք էլ այնքան ապուշ էին, որ չեն նայել կողքները մարդկա թե չէ։ Դե լավ տղեր, կարող է մարդը իրոք լսել է։ Ուղղակի պետք է ուշադիր լինենք, որ խաղի ժամանակ մի բան չանեն։ Տղերք, լողի մրցույթը հեսա կսկսի։ Եկեք շուտ ուտենք, գնանք պատրաստենք։ Ոյ, ինչ պատեմ։ Բայց ձեր ճնշումը լրիվ նորմալ է։ Հոգուս ճնշումն եմ բացել, Սիրուն ջան։ Մոտս ներվային ձիկեր են սկսվել։ Այն սկսվեց էլի, ձիկ, ձիկ։ Լսեք, դուք հոգեկան խնդիրներ ունեք։ Հա, ունեմ։ Կնոջս եմ բաժանվել։ Հետաքրքիր է ինչի։ Դեմ ոնց ասեմ, ինձ ու քեզ իրարդ բռնացրեց ու դավաճանության հատվածով բաժանվեց։ Այսինքն։ Ինչպես են ուրը քեզ, որ ծաղիկի էի նվիրում։ Ես ֆլորը թաքուն նկարում, հա, ուղարկում ա Մարգոյին ու 15 վայրկյան հետո Մարգոն բաժանվեց։ Չհասկացա, ֆլորն ինչի ա նկարել։ Այդ երկար պատմություն է, Սիրուն ջան, բայց եթե անոնսը քեզ հետաքրքրի, ես կարամ գինուն էլ պատմեմ։ Իհարկե հետաքրքիր ա, ես էլ կամ մեջը։ Սամուխին, մի հատ ձողիկ բերել է։ Սամուխին, այդ է մարջիկը միջև սյանսը պրսնեմ։ Սկսեցինք, Ֆլորը բրազնը պրիստավլյայտ, Լյուդվիգ Դեֆյունես, Մարգո, Ռոբերտ, Սիլվա, Հակոբես, ընդ Ֆլորա Շարես ֆիլմի մսիցին, 2015 գոտ, շտապ կվարցիրան Լյուդվիգը։ Լյուդվիգ, կարող ես սկսենք։ Ես արդեն սկսել եմ, ուրեմը ես Ֆլորը սիրահարվում է ինձ։ Դեպի ճամբար։ Պատրաստ եք։ Սաքոս գուշ կլինես, կարող է պիրանյա գցած լինեն դարոշկայիդ մեջ։ Ահարոն, դու ուղեղով ես մտածում։ Լողավազանը ընդհանուր է, ամեն լի իմ համար մի մտածել, ապգարի միշատ ուղեղ է։
ստացեցին արձիկները։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր ջոկատներից մասնակցելու են երեքական ճամբարականներ։ Ընդհանուր միավորները կգումարենք և կորոշենք հաղթողներին։ Հիմա պատրաստվեն երկրորդ խմբի մասնակիցները։ Պատրաստվեք։ Եսի ճարագա վերջանում, պետք է էլի պատվիրել։ Հա, մատակարարին արդեն ասել ենք, որ բերի։ Բայց Լյուդվիգ նուրը։ Լյուդվիգը դրսում բժշկու հետ կարևոր բան է խոսում, ասեց ուշադիր լինե, որ հանկարծ ընդեղ մարդ չգնա։ Իբր մեզ շատ հետաքրքիր է Լյուդվիգի թեմաները։ Չգիտեմ, Սիրուն ջան, ես շատ ծանր հոգեբանական վիճակում եմ գտնվում։ Ու ոչ թե նրա համար, որ ես բաժանվել եմ իմ ընտանիքից, այլ նրա համար, որ ես հասկացա, որ 8 տարի առաջ ինձ սխալ եմ գործել։ Ես մեծ սխալ եմ գործել, հասկանում ես։ Լավ է, որ զղջում եք, հասկացել եք ձեր սխալը։ Ու ամենացավալին գիտես որն է, որ ես իրան տեսա, մեջս ինչ-որ բան արթնացավ, ու ես հասկացա, որ Ֆլորին գժնին ման սիրում եմ, գժվում եմ ես ուղղակի այդ աղջկա համար։ Լյուդվիգ ջան, անկեղծ ասած, ես ես պատմությունից բան չի հասկացա։ Այ Սիրուն ջան, դու գիտես ես գլուխ եմ հանում։ Ես ելը, ես ունիկունի ինչ ես անում, մտացում ասեմ, գնաք մի տեղ երկու բաժակ խմենք, կցրվենք մի քիչ, չէ՞։ Բայց քեն Ուրեմն այսպես, վատ վարքի համար առուստներից մեկ միավոր հանվում է և փոխանցվում է բազեների ջոկատին։ Բայց ինչի համար, ընկեր մասիս։ Նրա համար, որ սպորտում պարտությունը և հաղթանակը պետք է պատվով տանես։ Այդպես լավ չէր, մրցույթից հետո գնայք շենքի հետև ու իրա լավ ծեծեիք։ Սիշ լավ բրդիր, մերը լեի խնդալից։ Հա, իրոք, դու ապացուցեցիր, որ դու իսկական տղամարդ ես։ Կասկածող եմ մանգալիս, Անի ջան։ Մանչ լավ ես, հապեր։ Տղեք լավ հանգստացեք, ուզում եք կողքից նայեն խնդան։ Մի մտածեք, արդեն լավ ծիծաղացել են մեր վրա։ Պատրաստվում են երրորդ մասնակիցները, որից հետո կորոշվի լողի մրցույթի հաղթող ջոկատը։ Պատրաստվեք։ Տղերք, սիրտս լավ բան չի վկայում, հաստատ մի բան լինելու է։ Ապրես էի կարան, այդե ծանակարի, այդ։ Աղթեցին բազեների ջոկատը։ Նորմալ գարիս էրի չեղա։
Ընկեր արեք դե ոտոս բռնվեց, ի՞նչ անեմ։ Հայրիկ։ Սակո, բասում էիր ուզում են գլխից մի բան սարքել։ Հա, տղերք ուզում էին, բայց երևի չստացվեց։ Լավ էլի Սակո, երբ ես թարգել ուսուտ խոսալդ։ Անիմաստ արվածություն մսրեցիր։ Տղեր ջան, ավելի լավ ամեն գնանք հագնվենք, որտեղ ես նոր հաղթանակը պետք է նշեմ։ Չնանում է սխան է սանում, արի ճիշտ է։ Այս ես կտրատ եմ ես այս։ Այս ես ճիշտ է։ Բայնչ է հանում, բայնչ է հանում։ Երեխեք, արակ, փոխվեք։ Նարե ջան, շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ։ Գնաս Լիլիթիդ կշնորհավորես։ Հավելին, արե։ Այս աբգարին հալալա, այդքան ծխելու այդ մեկտեղ ենքան ուժեղ շնչառություն ունի, որ Էրիկին կարացավ հաղթի։ Ինքը ծխում ա, բայց մնացածին ինչի ա առաջարկում, այն օրեն պուճուրներին դրել էր մորը խիտեղ ուզում էր ծխացներ։ Աբգար, գրպանները դատարկի։ Ինչի աման ընկեր մասիս։ Դատարկի կիմանաս։ Ընկեր կորյուն, երդվում եմ, ես չեմ ծխում։ Աբգար ջան, մենք փաստերով ենք խոսում, փաստացի քո գրպանից մենք ծխախոտ ենք գտել։ Հիմա որ գրպանից ես զենք գտնեք, նշանակում է ես մարդասպանեմ, կամ ընկեր մասիսը որտեղից իմացա, որ հենց իմ գրպանում ծխախոտ կա։ Իմ գլխին հաստատ սարքում են, ընկեր Կորյուն։ Ուշադիր լինել, չսարքեին։ Մենք խոսում ենք փաստերով։ Երեխաները տեսել են, որ ես քո գրպանից սիգարետ եմ անել։ Ու եթե դու մնաս ես ճամբարում, կնշանակի, որ իրենք կարող են ծխել ու չպատժվել։ Բա հիմա ինչ ենք անելու։ Ինչ պետք անենք։ Հրաժեշտ ենք տալիս քեզ, Աբգար ջան, գնա իրերիդ հավաքի։ Տեսակ, որ ասում էի, իսկ դուք ինձ չեք հավատում։ Հիմա ինչ սուտ ասանեմ։ Սակո, կյանքիդ մեջ մի անգամ սուտ չես խոսացել, գլուխ ես գովում։ Ինչիդ վրա ես այդքան ուրախացել։ Հան, Աբգար, ինձ հեռացրեց իմ ճամբարից։ Տղեք, եկեք գնանք ընկեր Կորյունի մոտ։ Հենա վկան ունենք, դե մենք էլ կհաստատենք։ Չէ, չէ, տղեք, ոչ մի բան էլ պետք չի։ Ես գնում եմ տուն։ Աբգար, ախր վկան ունենք, կարեն գնանք։ Աբգար, գնանք ընկեր Կորյունի մոտ, կհամոզեմ։ Հա, դե ճիշտ է։ Ընկեր Կորյուն, կարելի է։ Ինչա պատել։ Ընկեր Կորյուն, մի բան եմ ուզում ասել, բայց խնդրում եմ մեր մեջ մնա էլի։ Պաստորեն դուք եք Աբգարի գլխի շինարարները։ Հա, բայց խնդրում եմ մաշնից ծոպը չի մանանելի, որ ձեզ ասել եմ։ Ինչի չի մանան։ Հա, մի քանի հայրական ապտակ չտանք։ Չէ, էլ ինկեր մասիս, թողեք իմ վրա, ես կզբաղվեմ իրենց դաստիարակությամբ։ Գնա։ Մաչի ու Ստյոպի ուրախությանը չափ ու սահման չկար, Աբգարը հեռանում էր ճամբարից, սակայն նրանց ուրախությունը շատ կարճ տևեց։
Ես ներքուս ցանկանում եի ազատվել իմ վատ շրջապատից։ Սակայն ինչպես տատիկս էր ասում, էշին նստել է մի այբա, իջնել է երկու։ Ինձ համար շատ դժվար էր լինելու դուրս գալ այս շրջապատից։ Այդ պատճառով ես օրինեցի նոր խոսքեր։ Եթե չես կարողանում դուրս գալ վատ շրջապատից, ուրեմն փոխիր նրանց դեպի լավը։ Դեպի ճամբար։